Արգելյան ռուստադիտողներ, Ֆակտոր TV-ի տաղավարում հյուրընկալել ենք իրավապաշտպան Զարուհի Հովհաննիսյանին, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Հովհաննիսյան, 2 օր է պատերազմական գործողությունները դադարեցված են եւ 17 քաղաքական ուժեր, հիմնականում ընդդիմադիր, բողոքի ակցիաներ են կազմակերպել եւ նրանց թվում են Դաշնակցություն, Բարգավաճ Հայաստան, Հանրապետական եւ այլ կուսակցություններ։ Գիտենք, մթնոլորտը բավականին շիկացած է, այս իրադարձությունները Տիկին Հովհաննիսյան ձեզ ինչպես են երևում։ Իրականում այո, իսկապես մթնոլորտը շատ շիկացած է, որովհետեւ սպասելիքները բոլորովին այլ էին, տեղեկատվությունը բոլորովին այլ էր, համենայն դեպս Հայաստանում բնակվող քաղաքացիների համար, և այն փաստաթուղթը, որը ի հայտ եկավ, բոլորովին այլ իրողություն արձանագրեց, և դա առաջացրել է բավական լուրջ ցնցում հասարակության մեջ, և մարդիկ ցանկանում են ունենալ պատասխաններ, ինչու այսպես ստացվեց։ Նախորդող փուլը, ուզում եմ մի փոքր խոսել դրա մասին, իհարկե շատ հուսադրող էր այն պատճառով, որ առաջին անգամ մենք տեսնում էինք բավական լուրջ համախմբում, բավական լուրջ հասարակության ներդրում այս կարևորագույն խնդրում, թե ինչպես պաշտպանել, ինչպես մասնակցել այդ պաշտպանությանը, ինչպես օգնել տեղահանվածներին, ինչպես աջակցել պետությանը, սկսած, չգիտեմ, ամենափոքր գործից, ցանցեր գործելուց մինչև վերջացրած դիրքերում կանգնելը, ինչը բոլորն էլ անխտիր կարևոր գործեր են, եւ հասարակությունը կարծես թե միահամուռ ներգրավվել էր պաշտպանության գործում։ Միևնույն ժամանակ մենք տեսնում ենք նաև համախմբված հայության կերպարը Սփյուռքում, տարբեր երկրներում, ինչպիսի իրադարձություններ էին տեղի ունենում, և բացի դրանից դրամական այդ ամբողջ հոսքերը, որոնք տեղի ունեցան Հայաստան հիմնադրամին, այսինքն բարձրացած էր ոգին բավական թեժ կետի, և այդտեղ իր բավական լուրջ ազդեցությունը ուներ, թե ցեղասպանության տրավմայի վերաբերյալ հղումը, որ սա կարող է լինել երկրորդ ցեղասպանություն, և այդ տրավման առանց այդ էլ մենք չենք վերապրել մինչև վերջ, որովհետև չենք հասել այդ ճանաչման, մեր ցանկացած Թուրքիայի կողմից ճանաչման, և այդ տրավման բավական ցավոտ է, ցանկացած հիշատակում տրավմայի մեզ մեջ բերում է լուրջ ցնցում։ Տիկին Հովհաննիսյան, օրերներ առաջ Արցախի Հանրապետության նախագահ Արայք Հարությունյանը ուղիղ եթերում մի քանի հանգամանք ներկայացրեց, որի մասին մինչ այս հանրայինորեն պետական պաշտոնյաները չէին բարձրաձայնել, ընդամենը երկու դրվագի մասին շատ կարճ ներկայացնեմ, ասաց Արայք Հարությունյանը, որ հոկտեմբերի 18-ին էր, կամավորական լինի, թե պահեստազորը զորքին թողել են մենակ, Արայք Հարությունյանը երկու դրվագ ներկայացրեց, որ օրինակ զորքի ազգային անվտանգության ծառայության Արցախի և Հայաստանի Հանրապետությունների էլիտար ստորաբաժանումները իրեն թողել են մենակ հիմնականում, և եղնիկներ շատ քչերն են գնացել, մյուսը, որ 1500 հոգի փախչում էր Հադրութից մի քանի դիվերսանտի առաջ, հաջորդը ասաց, որ գնդապետ Գրիգոր Իսահակյանը զեկուցել է, որ Հայաստանից ժամանած երկու գումարտակ հրաժարվել է Շուշիի պաշտպանման և օպերացիայի մասնակցությունից, չասած դիրքեր հրաժարվել են, ով է ծախել, դավաճանել ենք մենք ազգովի, դավաճանը մենք ենք, որ զինվորներին թողել ենք մենակ, ասաց Արայք Հարությունյանը, որն է ձեր մեկնաբանությունը։ Իրականում ես ռազմական փորձագետ չեմ, և միգուցե որևէ մեկը, որ այնտեղ չի եղել, չի կարող այդ հարցին պատասխանել, որովհետև մենք այդ ամբողջ պարզաբանումները լսում ենք պոստֆակտում, փաստաթղթի իրողություն դառնալուց հետո, իսկ մինչ այդ մենք լսում ենք միայն հերոսական կոչեր, որ բոլորը հերոսաբար պաշտպանում են, և բոլոր դիրքերը այսպես մերն են, և այլն, և այլն, այստեղ հողերի խնդիրը չի ընդհանրապես, այստեղ ընդհանրապես այդ խնդիրը չի վիճարկվում, թե ինչպիսի ռազմական գործողություններ են կատարվում, այստեղ ավելի շատ մարդկանց մոտ առաջացրել է հուսահատության և տարակուսանքի այսպիսի ալիք, թե ինչպես է հայտնվում այդ լուրը, ինչպես է այդ լուրը շարունակում պարզաբանվել կտոր-կտոր, այսպիսի մասնատված, ոչ կոնսոլիդացված ձևով, որովհետև մենք պետություն ենք ի վերջո, և ունենք պետական տարբեր մարմիններ, կառավարություն, ազգային ժողով, որտեղ պիտի գնա քաղաքական խոսակցություն, և դա շատ կարևոր է
հանրային հաշվետվողականության տեսանկյունից, իսկապես մեզ հետ կատարվել է բավական լուրջ ցնցում, անսպասելի ցնցում, որևէ մեկը չէր նախապատրաստել, նույնիսկ նախորդ օրը չէր նախապատրաստել, որ մենք ունենալու ենք նմանատիպ մի փաստաթուղթ, այո, զիջումների մասին եղել էին ակնարկներ, հիմա մենք կխոսենք ով էր պատրաստ, ով չէր պատրաստ, դեռևս քանի չկա հանրակվե, չես կարող ասել հասարակության որ մասն էր պատրաստ դրան, կարելի ասել, այո, քաղաքական ուժերի մեծ մասը, որը մենք գիտենք հայտնի ուժերի, եւ այսօր էլ գիտենք այդ ուժերը որոնք են, այո, նրանք ցկտում են իշխանության եւ ցանկացած առիթ, ցանկացած ներքաղաքական, արտաքին քաղաքական, պատերազմ եւ այլն, նրանք օգտագործելու են իշխանության գալու համար։ Դա աքսիոմա է, աներկվա է, բայց թե հանրության ո՞ր շերտներ պատրաստ, ո՞ր շերտը չէր պատրաստ զիջումների, մենք շատ դժվար կարող ենք դա ասել հիմա, որտեղ որևէ հանրակվե, որևէ փաստաթուղթ, նույնիսկ հարցում, նույնիսկ սոցիոլոգիական ինչ-որ հետազոտություն չի կատարվել այդ ուղղությամբ, որպեսզի մենք հղում կատարենք եւ ասենք, չէ, այդպես չի կամ այսպես է։ Բայց ինչ վերաբերում է այդ լուրը հայտնելու եւ այդ լուրից հետո այդ փաստաթղթի վերաբերյալ քննարկումներ չսկսելու եւ ուզենք թե չուզենք, քաղաքական ուժերը դրանք են մեր երկրում, որովե մեկը չի հայտարարել այդ կուսակցությունները օրենքից դուրս, որևէ մեկը չի արգելել այդ կուսակցությունների գործունեությունը, ուստի նրանք կարող են ցանկացած հարց հնչեցնել եւ այդ հարցի պատասխաններ ակնկալել, այդպես էլ ցանկացած քաղաքացի, որը ընտրել է երկրի ղեկավարությանը եւ պետք է ստանա այս կարեւորագույն հարցի շուրջ պատասխաններ, հիմա պատասխանները արդյոք մենք պետք է խոսենք նրա մասին, պատասխանները արդյոք հնչում են համապատասխան կամ այս իրավիճակին ադեկվատ կերպով, չէ, կարող ենք ասել, որ ոչ, որովհետև միայն լայվ եթերները դրանք այս իրավիճակին համարժեք չեն, մենք պետք է ունենայինք ինստիտուցիոնալ կազմակերպված քաղաքական խոսակցություն, դա կլինի կառավարության արտահերտ նիստ, դա կլինի անվտանգության խորհրդի նիստ, դա կլինի ազգային ժողովում լայնածավալ խոսակցություն եւ քննարկումներ, մենք միմյանց եթե անընդհատ թշնամի հայտարարենք եւ ասենք, որ բոլորը ստոր են, բոլորը անշնորք են, բոլորը կերել են, բոլորը ծախվել են, մենք որևէտեղ չենք հասնի այս խոսակցության մեջ։ Ազգային ժողովում արտահերտ նիստ հրավիրելու պահանջը ներկայացնում այդ ակցիանող քաղաքական ուժերը եւ ոչ միայն, եւ ոչ միայն կան նաեւ նման արտահերտ նիստի պահանջ կամ ընդհանրապես կարիք, տեսնում եք օրակարգում ըստ այդ քաղաքական ուժերի Նիկոլ Փաշինյանի պաշտոնական պահանջն է եւ նշել են, որ իշխող, մասնավորապես իշխան Սաղաթելյանը, իշխող պատգամավորները կունենան այդ գիտակցությունը, պատասխանատվությունը եւ մինչեւ 12-ը այսօր կհրավիրեն ազգային ժողովի նիստը, ինչ կարող եք ասել։ Իրականում ես որևէ կուսակցության անդամ չեմ, բայց դեռևս գիշերային իրադարձություններից հայտնի, երբ ներխուժում տեղի ունեցավ եւ այդտեղ եւս շատ մեծ խնդիր եմ տեսնում իրավապահ համակարգի աշխատանքի մեջ, ինչպես է պատահում, որ այդքան բռնություններ տեղի են ունենում մեկ գիշերվա ընթացքում եւ իրավապահ համակարգը համարժեք որևէ կերպ չի արձագանքում։ Կարծես թե բացատրեցին, որ առաջնագծում են եղել։ Մի քանի րոպե հետո հայտնվեցին բավական լուրջ ուժեր այնտեղ։ Ոչ, ես դա չեմ ընդունում, որովհետեւ ռազմական պայմաններում պետական հաստատությունները չեն մնում ընդհանրապես, եւ դա էլ մի գուցե կառավարման համակարգի խնդիրն է, որ մնում են առանց որևէ պահպանության, որովհետեւ ամեն ինչ կարող է լինել, սկսած տարբեր տիպի ահաբեկչությունից, մանավանդ որ մենք անդադ խոսում ենք նրա մասին, որ տարածաշրջանում ահաբեկիչներ կան, վերջացած տարբեր տիպի պրովոկացիաներով, այսինքն մենք պետք է պետական մեր հաստատությունները պաշտպանած լինեինք, եւ ես մի քիչ կասկածամտորեն եմ դրան դիտարկում այդ բացատրությունը։ Ինչ վերաբերում է արդեն ազգային ժողովի նիստ գումարելուն, այո, քաղաքական մարմինը պիտի կարողանա ձևակերպել եւ նախաձեռնել քաղաքական խոսակցություն։ Երբ քաղաքական մարմինը զլանում է, ցուլանում է կամ չի կատարում այդ իր ֆունկցիան, ամեն ինչ փոխվում է փողոց։ Մենք դրա բազմաթիվ նախադեպեր գիտենք մեր ներքաղաքական զարգացումների պարագայում, երբ ընդդիմությունը ուղղակի չէր հայտնվում խորհրդարանում եւ թվում էր, թե իշխանությունը, որ դրանով հարցը լուծված է, բայց ընդդիմադիր ամբողջ գործընթացներ
տեսնում ենք մենք փողոցում։ Ինչը իհարկե ապակայունացման բավական լուրջ վտանգներով լի, նաև բռնի գործողություններով լի գործընթաց է։ Ուստի ասեք ներկայացված պահանջի մասին, բացի արդարդ նիստի գումարը և այս քաղաքական ուժերը ասում են պետք է Նիկոլ Փաշինյանը հրաժարական տա։ Դեք դա պիտի որոշում կայացվի իրականում նաև քաղաքական ուժերի հետ կոնսուլտացիաների արդյունքում։ Շատ տրավմատիկ, շատ ցավոտ իրավիճակ է, այո։ Երբ ցանկացած իրավիճակում տեղի է ունենում այսպիսի լրջագույն որոշում, դա պիտի հստակ բացատրվի։ Բացատրվելուց հետո նոր կարելի է հստակորեն իմանալ, թե ինչ է կատարվել, ինչու է այդպես կատարվել և արդյոք այդ պահանջը այս պահին պետք է հնչեցնել, կամ նույն քաղաքական ուժերը միգուցե իրենց հետ, եթե շատ ավելի բաց և համագործակցայինորեն խոսվի, միգուցե չուզեն, կամ ասեն, այո, ինչ որ գործընթաց է գնում, որտեղ պարտադիր է, որ այդ անձը այդտեղ մնա կամ չմնա։ Ես տեսնում եմ այդ բացը, խոսակցության բացը, ինձ համար դա ավելի կարևոր է, քան այն անձը, ով նստած է այդտեղ կամ նստած է։ Աթոռը դա ինքնանպատակ չէ, դա ինստիտուցիա է։ Ինձ համար նաև շատ մեծ խնդիր էր, երբ հաջորդ օրը առավոտյան նախագահը հայտարարում է, որ մամուլից է տեղեկացել նմանատիպ փաստաթղթ։ Դա նշանակում է պետական համակարգի տոտալ չգոյություն, այսինքն ինստիտուցիաները չեն աշխատում։ Ինստիտուցիաների փոխկապակցվածությունը չի աշխատում, միմյանց հետ որևէ կոնտակտ, որևէ կոնսուլտացիա չկա, գոյություն չունի։ Դա շատ լուրջ խնդիր է, դա մեկ անձի խնդիր չէ, հասկանում եք, իսկապես մեկ անձի խնդիր չէ, և ամբողջ հսկայական ապարատներ, հսկայական շենքեր, որոնք նստած են բազմաթիվ մարդկանցով, բազմաթիվ պատասխանատուներով, փաստացի չեն աշխատում, եթե իրավիճակը այսպես է, բոլոր հարցերը պիտի բացատրվեն հասարակությանը։ Փողվարչապետ Տիգրան Ավինյանը առաջին ալիքով ասաց, որ հեղաշրջման փորձերը շատ կոշտ ձևով կասեցվելու են, դուք տեսնում եք այդպիսի ավանականություն։ Ես տեսնում եմ պատասխանատվություն այսօր իշխանության ղեկին կանգնած անձանց կողմից խոսելու, բացատրելու քաղաքական խոսակցությունը տեղափոխելու ինստիտուցիոնալ մակարդակի։ Անընդհատ ասում են, որ տեսեք, խոսում են լայֆով, չգիտեմ, խոսում են հեռուստատեսությամբ, չէ, դա այն խոսակցությունը չի, որտեղ այդտեղ չեն հնչելու այն կոշտ հարցադրումները, որոնք կարող են հնչել խորհրդարանում, օրինակ։ Եվ շատ կարևոր է, որպեսզի այդ գոլորշին, որը կուտակվել է հասարակության մեջ, որ դուրս գա հենց քաղաքական ամբյոններում, դուրս գա այն տարածքներում, որոնք կոչված են քաղաքական խոսակցություն վարելու և այդտեղ կոշտ հարցադրումներ հնչեցնելու և պատասխաններ ստանալու համար։ Հիմա Արայիկ Հարությունյանը նստած Ստեփանակերտում մի բան է խոսում, Նիկոլ Փաշինյանը նստած անհայտ վայրում մի բան է խոսում, հետո Ավինյանը առաջին հանրայինի եթերում մի ուրիշ բան է խոսում, այսինքն մենք պիտի տեսնենք այն բոլոր դերակատարներին, որոնք տեղեկացված են եղել ինչ է կատարվում, տեղեկացված են եղել փաստաթղթի ամբողջ էությունից, մասնակցել են ինչ-որ կերպ, համանձայնություն են տվել ինչ-որ կերպ, լաց են եղել ինչ-որ կերպ, ինչպես որ բացատրվում է, և նրանց պատասխանները, թե չէ մենք տեսնում ենք, որ ամեն օր շիկանում է մթնոլորտը և բերում հասցնում է գրեթե բռնության շեմին, և այդ բռնության շեմը միայն ոստիկանությունով չէ, որ պետք է առնվի, դա բազմաթիվ կանխարգելման գործողություններ կան, և դա քաղաքական խոսակցություն է։ Իմ հարցը հենց դրա մասին է, մենք ունեցել ենք թեկուս երիտասարդ պետություն է Հայաստանում նոր անկախ, բայց ունեցել ենք հոկտեմբերի 27, ունեցել ենք մարտի 1, ունեցել ենք բազմաթիվ դժբախտ դեպքեր քաղաքական պրոցեսների ժամանակ։ Այն ինչպես անել, որ այդ հասարակական համերաշխության մթնոլորտը ստեղծվի, որպեսզի ցնցումներ չլինեն, արյուն չհեղվի, խոսակցությունները և լուծումները լինեն քաղաքական դաշտում և նորից այդ էջերը, արյունոտ էջերը չկրկնվեն։ Ցավոք պիտի ասեմ, որ այդ արյունոտ էջերն են, որ բերել են, հասցրել են մեր այսօրվա կորստին։ Եթե այդ արյունոտ էջերը չլինեին մեր պետության կյանքում և մեր պետության քաղաքական պատմության մեջ, մենք միգուցե այսօր այս կորուստները հաստատ չունենայինք։ Ինչ նկատի ունեք։ Թե հոկտեմբերի 27-ը, թե մարտի 1-ը, այսինքն անընդհատ պարբերաբար մեր հանրային համերաշխությունը և ազգային նպատակը խախտվել է։ Խոսակցությունը հանրության հետ խախտվել է, խոսակցությունը հանրության հետ դեմ է առել բռնության, և դա
մեզ համար իսկապես ցավալի էջ է եւ առաջին անգամ եւ 2018 թվականին մենք ունեցանք անցնցում այսպիսի անցում դա այսպիսի շատ կարևոր արձանագրում էր որ վերջապես տեղի ունեցավ մի իրավիճակ անկախ նրանից լավ ավատա տարբեր կողմերից տարբեր կերպ են մեկնաբանում ես չեմ ուզում մտնել այդտեղ բայց այն որ արյուն չի հեղվում դա շատ լավ է արդեն որ ինչ որ խոսակցություն է գնում ինչ որ պայմանավորվածություն որտեղ արյուն չկա դա շատ լավ է ու հիմա հասցնել այն իրավիճակին որ կարող է լինեն բռնություններ երկրում անկախ նրանից ում կողմից են ընդդիմությունը կդիմի բռնության իշխանությունը կստաստի բռնության նույնիսկ 1996 թվականի այդ հետընտրական process-ները այս երկիրը չի մարսում այս երկիրը տրավմաներ է տանում անընդհատ այդ process-ներից որ ցանկացած վիճահարույց հարց հարցնում է բռնության չէ վիճահարույց հարցերը պետք է խոսել պետք է ցավոտ կերպով բացատրել այո պետք է բացատրել սիրենք չսիրենք այդ են մեր քաղաքական ուժերը բայց նրանք քաղաքական ուժերը պատրաստ են իրար լսել փորձել մեկը մյուսի խոսքը հասկանալ այսինքն փոխանակվել մտքերով գաղափարներով գիտեք իշխանության պատասխանատվությունն է դա տանել քաղաքական խոսակցություն եւ եթե մենք զուտ իրավականորեն ելնենք սահմանադրության պատասխանատուն դա Հայաստանի նախագահն է եւ այդ նախաձեռնողականությունը այսօր հնչեցվել է բայց երևի թե այն թափով չի գնում որպեսզի կարողանա համապարփակ լայն կոնսուլտացիաներ ստեղծել այդ թվում նաեւ իմ քայլը դա շինքի կողմից այդ գնան ես կարծում եմ այստեղ հիմա խաղակարտելերի իմ քայլը դա շինքի թե պատգամավորական ֆրակցիայի եւ թե կառավարության խաղադաշտում է թե ինչպիսի քայլեր նրանք կձեռնարկեն պարպելու այս հանրային հուզումները այ ինչ տարբերակներ կան ինչպես նշեցինք դուք քաղաքական մարդ չեք որովե գոսակցության չեք արում եւ ելնելով հանրային շահից պետության շահից պետության անվտանգությունից արյունից խուսափելու հա այդ բոլորիս նպատակից ինչ տարբերակներ կան դուք ասում եք գնդակը հա իմ քայլը դաշինքի դաշտում է տարբերակների ամենակարևոր տարբերակը դա չվախենալ չպարփակվել չխուսափել իսկապես ցավոտ հարցերին պատասխանելուց այո շատերի համար անակնկալ է եղել ես վստահ եմ նույնիսկ իմ քայլը դաշինքի պատգամավորների կողմից սակայն նրանք իրենց վրա են վերցրել քաղաքական մեծ պատասխանատվություն դա հեշտ բան չի ունենալ 70% ձայն եւ ձայների տակ մնալ այսօր իսկապես եւ իրենք իրենց էլեկտորատին պիտի բացատրեն եւ իրենք պիտի նախաձեռնեն որպեսի բացատրվի որտեւ այդ մարդիկ հիմա կասեն փողոցում սրանք էին նրանք էին այո ցանկացած ուժ չպատասխանած հարցերի պարագայում կարող է օգտվել իրավիճակից Ես թույլ եմ տալիս եւ դա պատմությունը ցույց է տվել այդ բոլոր նախադեպերը թե ինչպես է ստացվում երբ արտահված հարցերը որոնք պետք է որ պատասխան ստանային կառավարության կողմից պատասխան են ստացել դրսում մենք ունեցել ենք 2018 թիվը երբ այդքան 10 տարվա տարբեր հարցերի պատասխանները չհասնելով որոշակի լուծումները եւ նույնիսկ սահմանադրական փոփոխության միջոցով փորձ անելը պահել իշխանությանը ինչի է հանգեցրել մենք ունեցել ենք այդ նախադեպերը այս ընթացքում այս երկու օրվա ընթացքում ինչ հայտնի դարձավ հայտնի հայտարարության տեքստի մասին Նիկոլ Փաշինյանը օրինակ ինչպես դուք նշեցիք մի քանի ուղիղ եթերները արել հա պաշտպանության նախարարը փող վարչապետը եթերներով որոշակի հարցերի պատասխանեցին գլխավոր շտաբի պետը Օնի Գասպարյանը հա հանրային այսպես բացատրությամբ հանդես եկավ ըստ էության ես ինչքան հասկացա ներկայացրին ռազմաքաղաքական այն իրավիճակը որում այդպիսի որոշում է ընդունվել ի՞նչ է կարծում լսելի եղան պաշտոնյաների ձայները արդյոք բավարարեցին մարդկանց այս հարցն էլ հարաբերական է մարդկանց ո՞ր մարդկանց այսինքն իրենց կողմնակիցներին փողոցում գտնվող մարդկանց ի՞նչ կարող եք ասել իրականում ես կարծում եմ որ հարցեր մնացին լուրջ հարցեր մնացին եւ այն որ անջրպետված է այս պահին իշխանությունը ժողովրդից դա ակնհայտ է եւ շատ հարցեր մնացին որոնց պատասխանները չկան իսկապես չկան Օրինակ դուք կոնկրետ
հետևելով այս 44-օրյա պատերազմին, ինչ հարցի պատասխան եք ակնկալում, որպես քաղաքացի ստանալու։ Ինչպես ստացվեց, որ մինչև վերջին պահը խոսվում էր նրա մասին, որ Շուշին 100%-ով վերահսկողության տակ է, հետո եկավ մի լրիվ ուրիշ վիճակ, որ երկու օր է արդեն չի։ Այդ իր արա մերժությունը, մի տարբեր կենտրոններից տարբեր ինֆորմացիաները եւ այլն, այսինքն դա շատ-շատ լուրջ հարցեր են, դա շատ լուրջ հարցեր են, որոնք պետք է որ պատասխաններ ունենան, պետք է որ հանրայնորեն քննարկվեն, որտեղ մենք այսօր վերաբերելու ենք խորագույն տրավմա ամբողջ ազգովի, դա լինի հայաստանցի, արցախցի, սփյուռքահայ, մենք ապրելու ենք, վերապրելու ենք։ Եթե որևէ ղեկավարություն ցանկանում է, որ իր երկրում իրավիճակը փոխվի եւ մենք իսկապես վերապրենք այդ տրավմա եւ ոչ թե մնանք այդ տրավմայի հետ ամբողջ կյանքում այլևս եւ դրանից բխած սարսափելի հետևանքներով, ուրեմն պետք է խոսի։ Պետք է խոսի, պետք է քննարկումներ սկսի։ Այսինքն հասարակությունը, մենք քաղաքացիներս, պետություն կարող է ուշքի գալ խոսակցության միջոցով։ Միայն, միայն ցանկացած, եթե դու գնում ես հոգեբանի մոտ, դու սկսում ես խոսել քո տրավման բացել, քեզ հետ խոսում են, քեզ հետ սկսում են այդ ամբողջը բացատրելով, վերապրելով, թե այս մի օրում չի հայտնվել այդ փաստաթուղթը։ Մենք հոյակապ հիշում ենք 2016 թվականի քարորյան, մենք հիշում ենք դրանից հետևած գործողությունները, թե ինչպես կասեցվեց պատերազմը, դրանից հետո տեղի ունեցող իրադարձությունները, նույն թե ինչպես սասնածռերի ապստամբությունը օգտագործվեց հետաձգելու դարձյալ լուծման հետ կապված գործընթացը, հստակ էր դա, շատ հստակ է, շատ մեծ քաղաքական վերլուծաբան լինել պետք չէ, որպեսզի հասկանալ, որ այս պլանը եղել է շատ-շատ վաղուց եւ Նիկոլ Փաշինյանի գոյությամբ չէ, որ ծագեց այս պլանը եւ նրա պատճառով չէ, որ տեղի ունեցավ այս ամենը, բայց այսօր դեֆակտո ինքնն է քաղաքական պատասխանատուն, ինքնն է ստորագրել այդ փաստաթուղթը եւ ինքը պետք է բացատրի հասարակությանը եւ հանի այս տրավմայից, դա է խնդիրը եւ լայֆերով չէ, լայֆերով երկիր չեն ղեկավարում, մենք ունենք այս ինստիտուցիաների թուլությունը, ինձ համար դա շատ տրավմատիկ է, թե ինչպես Հայաստանում չկայացան ինստիտուցիաները։ Այն լուծումը, որ մեզ առաջարկվել է կամ պարտադրվել է, ամեն մեկը իր բառը կարող է այդ պարագայում ընտրել, ինչ է ենթադրում ձեր կարծիքով, գիտենք, հա, տարածքների հանձնման մասն է խոսակցություն գնում, այնտեղ միջանցք Հայաստան, Ադրբեջան, Նախիջևան եւ Արցախի կարգավիճակն է օդում կախված մնում, գիտեմ, հազար ու մի հարցեր կան, դուք ինչ կարող եք ասել։ Ինձ համար սա միանշանակ ենթադրում է նոր ժամանակաշրջան, նոր իրավիճակ տարածաշրջանում, դա նշանակում է նաև գերտերության Ռուսաստանի երկրորդ բավական լուրջ ներկայությունը Անդրկովկասում, ինչը պիտի որ ցնցի թե Ադրբեջանին, որպես հետագա զարգացումների տեսանկյունից դեֆակտո իրենց մոտ հայտնվել է նաև իրենց այսպիսի քթիտակ հայտնվել է ռուսական բավական լուրջենակետ, թե Վրաստանին, որի համար կարծում եմ բոլորովին մեծ խնդիրներ կարող է առաջացնի եւ իսկապես խնդրահարույց է իրենց քաղաքական պատկերացումների տեսանկյունից նմանատիպ զարգացումը, եւ մենք պետք է սկսենք այս նոր իրավիճակում հասկանալ, թե այստեղ Հայաստանը ինչպես պետք է ներկայանա եւ ինչ պիտի անի, որպեսզի այսուհետեւ չկրկնվեն կորուստների այս համընթաց ճանապարհները։ Կորուստները մենք ունեցել ենք շատ վաղուցվանից, սկսած նրանից, որ մենք չենք գիտակցել, թե այս ամբիցիոս ծրագիրը, երկու պետականություն, որոնք 30 տարի կայացման ճանապարհին պիտի արդեն բավական լուրջ առաջընթացներ արձանագրեին ու չեն արձանագրել, դա եւս բերել հասցրել է մի կետի, որ մենք կորուստներ ենք սկսել ունենալ։ Մենք շատ լուրջ պետք է վերագնահատենք, թե ինչ ունենք, որ կետից ինչ պիտի ստեղծենք, եւ ամենակարևորը հայտարար հոգատար լինենք միմյանց նկատմամբ։ Մենք ունենք փաստացի մեր երկրում Արցախից տեղափոխված բավական մեծ շերտ։ Եկեք դրա մասին խոսակցությամբ ավարտենք, ես գիտեմ, որ դուք հումանիտար նաեւ աշխատանքով եք զբաղված, այսօր ինչի կարիք ունի Արցախցին, Երևան, Հայաստանի Հանրապետության տարբեր մարզեր եկած, ընդհանրապես ինչ իրավիճակ է։ Գիտեք, այսօր ամեն ինչի կարիք ունի, չեմ չափազանցնում, ամեն ինչի, սկսած մարդկային խոսքից եւ հոգեբանական աջակցությունից, վերջացրած տարական կենցաղային խնդիրները,
այն իրողությունը, որը փոխեց իրենց կյանքը նաև այս երկու օր առաջ, դա նոր մի իրավիճակ է ստեղծում։ Մարդիկ կարծում էին, թե շատ կարճատև պատերազմ է և իրենք վերադառնալու են իրենց տները։ Դուք հասկանում եք իրենց հետ ինչ է կատարվում, երբ իրենք լսում են, որ իրենք կամ չեն վերադառնալու իրենց տները, որովհետև անհասկանալի է, թե իրենց տները կան, թե չկան, կամ լինելու են, թե չեն լինելու, և վերջապես շատ դժվար է մարդուն ասել, որ դու վերադառնալու ես Ադրբեջանի Հանրապետություն։ Շատ դժվար է դա ասելը, շատ։ Դուք պատկերացրեք մարդու հոգեբանական իրավիճակը, երբ այդ անջրպետված, տոտալ թշնամական իրավիճակում, 88 թվից սկսած թշնամական իրավիճակա, ոչ մի խոսակցություն չի եղել այդ պետության հետ, և միշտ եղել է այն վստահությունը, որ Արցախը երբեք չի լինելու Ադրբեջանի կազմում, չէ՞։ Հիմա այդ ռետորաբանությունից հետո, հաղթելու ենք հեշթեգից հետո, բանից հետո, որ մենք հերոսական ժողովուրդ ենք, կոտրի այդ ժողովրդին և ասա վերադառնում ես Ադրբեջանի տիրապետության տակ, ով կգնա ապրելու, ինձ կարող եք բացատրել։ Մենք ունենք լրջագույն խնդիր, դա սոցիալ կենցաղայինից դուրս մենք ունենք լրջագույն խնդիր այդ հանրույթ հետ աշխատելու, այդ մարդկանց հետ փորձանելու, նոր կյանք սկսելու, դա շատ բարդ հարց է, ու դրա այդ հարցին մոտենալ սենց մակերեսորեն ու նստել ուղակի լայֆով ասել են դավաճանային, թշնամիային, վազելային, փախելը, դա այն մասշտաբի խոսակցություն չի, իսկապես այն մասշտաբի խոսակցություն չի, որը հիմա տարվում է, և ես շատ ցավում եմ, որ մենք այսօր կարող է իսկապես այդ մարդկանց թողնենք իրենց վշտի հետ մենակ։ Շատերը կորցրել են հարազատներ, շատերը կորցրել են երեխաներ, շատերը չգիտեն ինչ անեն, ինչպես ապրեն այս ամեն ինչից հետո։ Ես չեմ չափազանցնում, այս տրավման պետք է վերապրել, այս տրավման պետք է վերապրել ազգովի, այս տրավման պետք է վերապրել բոլորով, թշնամիներ հայտարարելու ժամանակը իսկապես չի, ես նույնիսկ չեմ սիրում այդ բառը, հակառակորդ էի միշտ ասում, բայց այս ամբողջ պատերազմի ժամանակ թշնամի բառը այնքան բան եղավ, որ ներքաղաքական կյանքում էլ անույնը դառնում։ Մենք այնքան լուրջ խնդիրներ ունենք, որ բոլորովին ժամանակը չէ իշխանություն փախցնելու, իշխանության մասին երազելու, մտածելու կամ հակառակը կարչելու այդ իշխանությունից, պետք է մտածել այդ մարդկանց ոնց ենք մենք պահում և իրար ոնց ենք պահում։ Այսօրվա դրությամբ, անկախ նրանից, այդ մարդիկ նույնպես, ովքեր որ հիմա հայտարարված են, որ վա իրենք ոչ մի կորուստ չեն կրել, այդ մարդկանց ընտանիքներում զոհեր կան, այդ մարդկանց ընտանիքներում երիտասարդ զոհեր կան, և մենք իրենց զոհերին չենք հարգում ու ասում ենք դուք եկել եք կանգնել եք, որտեղ դասալիք եք, չէ, այդպես չի։ Ճանաչում եմ մարդկանց, որոնց ընտանիքներում հենց զոհեր կան ու մասին մենք ամեն օր խոսում ենք դավաճան։ Չի կարելի այդպիսի բան անել, պետք է հարգել մարդկանց հիշատակը, իրապես սկալ և նրանց մասին հոգ տանել և փորձել վերապրել այս տրավման։ Առաջնային խնդիր է դա, եթե չարեցինք, շատ լուրջ խնդիրներ ենք ունենալու, բռնություններով, անկախ նրանից որ կողմից լինի, մենք խորացնելու ենք մեր համազգային սուքը և տրավման, իսկ սուքի մեջ գտնվող ազգը ոչինչ չի կարող արարի։ Ձեր շնորհակալություն այս զրույցի համար։ Ձեզ եմ շնորհակալ։ Ֆակտոր TV-ի տաղավարում զրուցում ենք իրավապաշտ բան Զարուհի Հովհաննիսյանի հետ։